Օգոստոսի 5-ին Արմավիրի բժշկական կենտրոնից ահազանգ հնչեց ոստիկանության Արմավիրի բաժին։ Հայտնում էին, որ որովայնի և ձախ բասկի կտրած ծակած վնասվածքներով հիվանդանոց է տեղափոխվել մի երիտասարդ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզ դարձավ, որ դանակարությունը հնարավոր է կատարած լինի Հարություն Հարությունյանը։ Ժամեր անց Արմավիրի մարզի Արմավիր գյուղից հայտնաբերեցինք և ոստիկանության Արմավիրի բաժին բերման ենթարկեցինք Հարություն Հարությունյանին, որտեղ էլ նա տվեց ինքնախոստովանական ցուցմունք։ Այդ օրը Հարություն Արմավիրի մարզի նորապատ գյուղի ֆերմա էր գնացել ծանոթուհուն տեսնելու։ Հետո անասնապահներից մեկի հետ սեղան են նստում, հաց կիսում, խմում, ու խոսքը դառնում է հիշալ ծանոթուհուն։ Խմիչքն արդեն չարաշահված էր, կրքերը բորբոքված։ Վեճի ընթացքում Հարությունը դանակի երկու հարված է հասցնում բաժակակցին ու փախչում։ Դանակի հարվածները ստանում նաև նրա վրա հարձակված բակապահ շունը։ Հարությունը տեսախցիկի առաջ ներկայացրեց կատարվածի իր տարբերակը։ Նստած հաց են գերեց, ավտան հելնել ու ցելել են, զգացի, որ ինձ ուզում են տպացել են դա։ Գլխումը դանակը վերցի հելա, դե մութ ժամ էր։ Հելա որ շունը հարձակվա վրես, շատ է վախից խփիշանը, որ ինքներ եկավ ջոգետ որ շունը հարձակվրա դարպազի մոտ վրես, հետևից խփին, շանը, շշում էր, տվին ձերս էր կդնի, որ խփելուց եմ էլ չեմ ջոգի, որ յան էլ եմ խփել։ Գործի քննության ընթացքում նաև մանրամասների հետ եկան Հարություն Հարությունյանի անցյալից։ Պարզվեց, որ նա ոստիկանության գավառի բաժնի կողմից հետախուզվում է քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Մայիսի 8-ին Կարմիր գյուղում մի կնոջից բջջային հեռախոս էր գողացել, իսկ հուլիսի 29-ին Գյումրիում դանակահարել էր հարազատ եղբորն ու նրա ընկերոջը։ Նախկինում մի քանի անգամ ազատազրկման դատապարտված Հարություն Հարությունյանը կալանավորված է, նախաքննությունը շարունակվում է։